This is Voice of Armenia from Los Angeles. Եթերում Հայաստանի ձայնն է Լոս Անջելեսից։ Երևանն է խոսում։ Դեկտեմբերի 31-ի թողարկմամբ եթերում Հայաստանի ձայնն է Լոս Անջելեսից։ 2019 թվականի վերջին օրը խոսափողի մոտ ձեզ ողջունում է Բարեգամ Ղուկասյանը, բարի տոնական երեկո հարգելի ռադիոլսողներ։ Այսօրվա եթերաժամը փոքրինչ տոնական հնչերանգներով է համեմված։ Եվ ուրեմն տարեմուտից ժամեր առաջ էլ առաջարկում եմ լրատվություն, բայց արդեն թեթև ժանրի մեջ։ Իսկ թե ինչպիսի, համառոտ կներկայացնեմ մի քանի վարկյանից։ Հայկական հեղափոխական պարլամենտը 1 տարի 21 օրական, հայոց խորհրդարանի լուրջն ու զավեշտը, աղմկահարույց հրաժարականներ, անսպասելի մեղադրանքներ, ովքեր եւ ինչեր նալեկոծեցին հայկական ներքաղաքական կյանքի եղանակը, երևանյան կաթվածահար փողոցներն ու հնարամիտ հայ վարորդների զավեշտալի իրավիճակները, ինչպիսին էր 2019-ը Հայաստանի ճանապարհներին, այս ամենի մասին այժմ առավել հանգամանորեն։ Եվ այսպես 2019-ը Հայաստանի Հանրապետության խորհրդարանի համար պատմական էր մի քանի առումով։ Ուղիղ 1 տարի առաջ գործարկված խորհրդարանական կառավարումը ցույց տվեց համակարգի բոլոր դրական եւ բացասական կողմերը։ Որոշ հարցերում հայրենի խորհրդարանը դեռ անպատրաստ էր, որոշ դեպքերում անփորձ, բայց մշտապես փորձել է լինել նորովի։ Անցնող տարվա ընթացքում խորհրդարանում քննարկվել են այնպիսի հարցեր, որ որևէ մեկը անգամ չի պատկերացրել, թե այդ խնդիրները կարող են հասնել թիվ 1 քաղաքական ամբիոն։ Այժմ փորձենք հպանցիկ անդրադառնալ հայկական պարլամենտի 1 տարվա աշխատանքին մի քիչ հումորով եւ մի քիչ էլ լրջությամբ։ Դե ինչ, ուղիղ 1 տարի եւ 21 օր անցավ այն պահից, երբ ժողովրդի իշխանությունը համաժողովրդական շարժման աջակցությամբ մուտք գործեց խորհրդարանի շենք։ Այդ մուտքը համընկավ խորհրդարանական կառավարմանն անցնելու հետ, այնպես որ նոր պարլամենտն ու կառավարման նոր ձևը տարեկիցներ են։ Երկուսն էլ 1 տարվա ընթացքում պայքարեցին, սխալվեցին, որոշ դեպքերում էլ շտկեցին սխալներն ու շարժվեցին առաջ։ Հայաստանի պատմության մեջ ամենաերիտասարդ խորհրդարանի առաջին փորձությունը խորհրդարանական տեղերի եւ պաշտոնների բաշխումն էր, հետո նոր կառավարության ծրագրի հաստատումը։ Միանշանակ է մեկ բան, հայկական ավանդույթները պահպանվում են, եւ անգամ խորհրդարանն է ընկալվում իբրե ոջախ։ Դուք փորձում եք կռիվ գցել ընդդիմադիր քմբակցությունների տունը։ Դուք առանց կռվի կարակ ասեք, որ խոհանոցը ձերն է, հյուրասենյակը մերը, եւ տանը կռիվ չի լինի։ Թիվ չկա, թիվ չկա, թիվ չկա։ Բերեք նա հասկանանք։ Եկուցե ասենք, որ ոչ միայն թվեր չկան, այլ նաեւ նկարներ ամենից պետք է կառավարության ծրագրում լինի։ Եկուցե ասեք, չէ, մեզ այդ նկարներն էլ քիչ է, մի հատ այնս ծրագիր բերեք, որ այս կանարը պահենք վնե վարչապետի մեջ դուզ գասի ինչա ուզում ինքան։ Ով ինչ է արել 1 տարի առաջ եւ որտեղ կլիներ իրադարձությունների այլ զարգացման դեպքում։ Ահա քաղաքական հիմնական հարցը, որ տարվա ընթացքում պարբերաբար առաջ է քաշել խորհրդարանական ընդդիմությունը։ Սա այն նուրբ հարցն է, որի դեպքում գործող իշխանության մեջ կրկին արթնանում է ընդդիմադիրը։ Եթե չլիներ Բարգավաճ Հայաստանը, ապա գոնե այս խորհրդարանում, գոնե իրավական ճանապարհով վարչապետ չեր ընտրվելու եւ հայտնի չէ, թե դուք որտեղ կլինեիք եւ որտեղ կհայտնվեիք։ Լուրջ եք ասում, ժողովուրդ։ Կներեք ձեր անունը, համազասպ, համազասպ, մի քիչ զուսպ եղեք։ Կարող է այս միկրոֆոնների շաքար ստանան, բայց մենք չենք ստանա, մենք չենք վախենում ձեր ջղային տոնից։ Այն ինչ որ դուք նշում եք, որ իբրև թե դուք լավություն եք արել մեզ, դուք չեք արել։ Դուք արել եք այն, ինչ որ ժողովուրդը պահանջել է։ Եվ եթե դուք չանեիք այն, ինչ որ ժողովուրդը պահանջել է, ապա հայտնի չէ, թե դուք որտեղ կլինեիք։ Շատ լավ է, որ պարոն Մարուկյանը վերադարձավ դահլիճ, որովհետև ես անհանգստանում եմ, պարոն Մարուկյանը չկար, Մխիթար Հայրապետյան չկար, Տիկին Զոհրաբյանը չկար, ասեցի, միտեղ էքզիստենցիալ հարցերի մասին եք վիճում։ Կնքահայրը լավ ֆիլմ է, բայց նմանօրինակ բարքերն անընդունելի են խորհրդարանականների համար։ Քրեական ենթամշակույթ կրողների մասնակցությունը երկրի քաղաքական, տնտեսական կյանքին պետք է բացառվի։ Քրեական ենթամշակույթ կրողներն ու գովազդողները կազատազրկվեն մինչև 20 տարի ժամկետով։ Սա կառավարության նախաձեռնությունն է, որին թիկունք կանգնեց պարլամենտական մեծամասնությունը։
Մեկ սեղանի շուրջ օրենքով գողերի հետ այլևս չի նստի ոչ մի պաշտոնյա, խոստացավ արդարադատության նախարարը։ Քրեական ենթամշակույթին հայտարարած պատերազմը պատգամավորների մի մասը միանշանակ չընդունեց, գործը հասավ անգամ սպառնալիքներին, իրավիճակին միջամտեց հանրապետության վարչապետը։ Իրավապահ մարմիններին հայտնի են Հայաստանի Հանրապետությունում գործող բոլոր օրենքով գողերի անունները։ Օրենքով գողերի պես խելոք մարդիկ աշխարհի տակը չկան, ամենախելոքը օրենքով գողերն են։ Եթե կան մարդիկ, այդ թվում քաղաքական գործիչներ, այդ թվում պատգամավորներ, որոնք մտածում են, թե այս հարցում կոմպրոմիսներ են լինելու եւ որոնք մտածում են այս օրենքի հետ կապված, օրինակ, կարող են միջնորդավորված ձևով սպառնալ հարցի հարակից զեկուցողներին, ուղիղ ասում են՝ կտանք պատերով, կպարկեցնենք ասֆալտին։ Խորհրդարանում տարվա ամենամեծ սկանդալը կամ պրովոկացիան կապված է Լիլիթ Մարտիրոսյանի անվան հետ։ Այս անունը գուցե այսօր էլ ձեզ ոչինչ չասի, բայց նրա խոսքի մի հատվածը ոչ միայն ծանոթ է գրեթե բոլորին, այլև մի մեծ խառնաշփոթ առաջացրեց պարլամենտական կյանքում, ընդհուպ մինչև բողոքի ակցիաների կազմակերպում ազգային ժողովի շենքի մոտ։ Մինչդեռ ընթանում էր սովորական պարլամենտական լսում, որը հետո պետք է դիվադադար աներ խորհրդարանի կյանքը։ Ազգային ժողովի ամբիոնից ձեզ եմ դիմում, տրանսգենդեր կին։ Աղջիկ ջան, հիմա եք դու ворցը խաղնել եք իրար, այդպես չի կարելի, չէ՞։ Այդ ամբիոնը պետք է մաքուր լինի, քահանան կա օրտնի։ Ես օրինակ շատ վատ եմ զգում, որ այդտեղից մենք է պետք ելույթ ունենանք։ Հազարամյակներ առաջ այսպիսի ակտիվություն չի եղել ոչ ավանդական սեռական կողմնորոշում։ Այս մեկ տարվա ընթացքում հեղափոխական սպասումների մի մասն այդպես էլ իրականություն չդարձավ։ Ընդունված կարծիք է, որ լուրջ փոփոխությունների համար ժամանակ է հարկավոր։ Ամեն դեպքում աշխատավարձի որոշակի բարձրացումներ եղան, և նախորդ տարվա ընթացքում, և 2020-ին էլ դեռ սպասում են։ Սակայն հայերի ամենասիրելի թեմաներից մեկը դեռ արդիական է։ Տարեսկզբին պարզվեց, վարկերի տակ են անգամ վարչապետն ու ազգային ժողովի նախագահը։ Մեր լվացքի մեքենայի վարկը միջևի մի չենք վերջացրել, մի 4 տարի առաջ են գնել։ Ես այն օրը գնացի հեռուստացույց վերցնելու, այն էլ ինձ ապառիկ չտվեցին, հարկադիրը կալանք էր դրել իմ հաշվին։ Ցանկացած հայ թեև հյուրասեր է, բայց այդպես էլ առեղծված մնաց, թե ով էր վերջերս հյուր եկել Հայաստան Արաբական Միացյալ Էմիրություններից։ Ասում էին թագաժառանգ էր, բայց այդ պետության դեսպանությունը հերքեց լուրը։ Ասում էին մեծ փողերով են եկել, բայց անգամ եկողների անուն ազգանունն անհայտ մնաց։ Հասկանալի է, թագաժառանգը չի, հակարի մեծը չէր, փոքրներ կծնեն։ Եկել էին բիզնես ծրագրով, այո, դա հիմնական խնդիրը, մնացածը դուք մտածեք։ Խորհրդարանական կյանքում այս տարի այդպես էլ իրականություն չդարձավ խոստացված ամենամեծ նվերը։ Այն պետք է ունենար ցեմենտի գործարանի տեսք և անցներ մի պատգամավորից մյուսին կամ հնից նորին։ Առաջարկը հենց գործարանի սեփականատիրոջից էր։ Այդ քայլով նա փորձում էր ապացուցել իր ճշմարտացիությունը։ Ապացույցների բացակայության դեպքում բացատրություն էր պահանջում։ Իրականում չեղավ ոչ նվերը, ոչ էլ բացատրությունը։ Ասում է ցեմենտի գործարանը քանսովա ձեռք բերվել։ Ձեր ցավը տանեմ, եթե 200 000 դոլարով ձերքաբերե, ես նվեր եմ տալի որպես Ծառուկյան, տվյալ հայտարողին, բայց եթե չէ, մյուսուր ինքը պետք է դրա համար պատասխան տա, ինչի համար է այդպիսի արտահայտություն անում։ Թող ինքը որոշի, ես սպասում եմ առաջարկների։ Ինչևէ, հաջորդ տարի առաջարկների սպասում է նաև ընտրողը, որը պատգամավորին մեկ տարի առաջ խորհրդարան է գործողել հստակ նպատակներով, ծրագրերն իրականացնելու հույսերով և կյանքը փոխելու իրական սպասելիքներով։ Քաղաքական տարին պարլամենտական դահլիճից և կուլիսներից դուրս նույնպես բավականին բուռն էր, հագեցած աղմկահարույց բացահայտումներով, ձերբակալություններով ու հարուցված քրեական գործերով։ Օրինակ, սառը ցնցուղի ազդեցություն ունեցավ լուրը, երբ հայտնի դարձավ, որ պաշտոնական լիազորությունները չարաշահելու համար մեղադրանք է առաջադրվել պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանին։ Նա մեղադրանքը չընդունեց իհարկե, գործը շինծու որակեց և այդ ամենի հետևում տեսավ ազգային անվտանգության ծառայությանը։ Ավելին ասաց, որ պատրաստ է ձեռքը կտրել, եթե կհրապարակվի այն տեսանյութը, որտեղ երևում է, թե ինքը կաշարք է վերցնում։ Նրա այս հայտարարությունը եղանակ չփոխեց։ ԱԱՑ-ի պետ Արթուր Վանեցյանն ասաց, որ անդամահատվելու կարիք չկա։
իրենց փաստերը հիմնավորեն։ Եվ մինչ կպարզվեր, պետք էր արդյոք ձեռք կտրել, թե ոչ, գործին խառնվեց առողջապահության նախարարը, ոչ թե բժշկական խորհուրդ, այլ ցուցմունք տվեց։ Թորոսյանի և Սանասարյանի ջերերը սկսեցին մի առվով չհոսել։ Ահ, կարեկցում եմ Թորոսյանին, որովհետև հանցակազմ կա Թորոսյանի գործողությունների մեջ, և այդ հանցակազմը կեղծ ցուցմունք տալն է։ Տարբերություն իր ես իրեն չեմ կարեկցում, հակառակը կարծում եմ, որ նա պետք է հետևություններ անի վերջի առնվազն կես տարվա գործողությունների իր ապագան պլանավորելու գործում։ Այս տարի Հայաստանի պատմության մեջ թերևս առաջին անգամ սիրեցին ազգային անվտանգության ծառայությանը, մեծ հույսեր կապելով անվտանգության թիվ մեկ պատասխանատու այս մարմնի հետ։ Ու մինչ Վանեցյանը վայելում էր այս անվերապահ հավատը, երկինքն անսպասելիորեն խավարեց, Վանեցյանը հրաժարական տվեց, հեռացավ նաև ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնից, այրելով բոլոր կամուրջները։ Մտածող և վերլուծող մարդը շատ լավ հասկացել է, թե ինչ է գրված իմ հրաժարականի տեքստում։ Իսկ մեղադրել ինձ նրանում, որ ես կանգ առեցի կոչ եմ արել կոռուպցիայի դեմ պայքարին, ուղղակի ծիծաղելի է։ Հրաժարականի պատճառը այն է, որ ես չուզեցա ավելի սուր ձևակերպեմ, ես ասացի փոխադարձ համաձայնությամբ։ Ես հրավիրել եմ, զրույց եմ ունեցել նրա հետ, որի արդյունքում ինքը հրաժարական է։ Ցուրտ օթային հոսանքներն արդեն հեռանում էին, երբ նոր ամպայթեց։ Եղանակային պայմանների կտրուկ փոփոխության պատճառը նախարարների աշխատավարձի բարձրացումն էր։ Արձագանքն այդքան կտրուկ չէր լինի, եթե աշխատավարձերի բարձրացումը գաղտնի չլիներ, բայց ինչպես կասեր մաեստրոն, գաղտնին դեռևս թաքուն չէ։ Թաքունը դա վիրավորական է, եւ մեզ եւ պատգամավորներ եւ ժողովրդին թաքուն բառը այս հեղափոխությունից հետո դա մեր բոլորի համար անընդունել է, այդպես է դա, այդպես չէ։ Դատապարտում եմ հենց այդ բառի համար, որ դա թաքուն։ Ժողովուրդ ջան, հեղափոխություն ժողովրդին չի համար է կատարել, նա պատրաստ է ժողովուրդը ամեն ինչել, բայց տեղյակ լինի, գիտակցի, լսի։ Սավակի խայտառակությունը, որովհետեւ եթե մի բան արվում է, դա պետք է անել բաց հրապարակային, որովհետեւ նախարարները հարային ծառայողներ են։ Եվ խոսել նախարարի վճարման գաղտնիության մասին, ճիշտ ասած, տեղին չէ։ Զուտ որ գաղտնիա գնացել է հանձնարարականը, դա ներքին աշխատանքային ընթացակարգային հարցերն են եղել։ Նախարարների աշխատավարձի թեման հազիվ մարսած մեկ այլ փոթորիկ բարձրացավ, արդեն մշակութային դաշտում։ Հուզանք ու զանգ ներկայացումը ոչ թե հուզեց, այլ բարկացրեց շատերին։ Համացանցի օգտատերերը ինչի մեջ ասես չմեղադրեցին կազմակերպիչներին, էլ սատանիզմի, էլ ոչ ավանդական սեռական կողմնորոշման քարոզի, էլ ապազգայինության։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ներկայացման ֆինանսավորմանը մասնակցելու մասին տեղեկությունն ավելի սրեց իրավիճակը։ Ի վերջո, սա սատանիստական ծես էր, ԼԳԲՏ քարոզ, թե մոդեռն մշակույթ։ Այդ դատարկությունը, այդ անգրագիտությունը, այդ անտեղյակությունը, որ այսօր գլուխ է բարձրացնում, տալու է շատ վատ պտուղներ։ Շատ-շատերը ուղղակի ահաբեկվել են այդ ձայներից, այդ ոռնոցներից, այդ թավալ գլոր վիճակից։ Ես կարծում եմ, որ հանրային տարածքներում ուղղակի այսպիսի բաները հակացուցված են։ Իսկ այն տեսակետը, թե դուք այս վեհ արվեստի ոչինչ չեք հասկանում և դուք հետամնացներ եք, կներեք, սա ամենատգետ ձևակերպումն է, որ կարելի է տալ այն մարդկանց, ովքեր որ չեն կիսում դա ուղղակի։ Երբ որ գործ ես անում, քննադատություն լինում է, չեն քննադատում նրանց, ովքեր գործ չեն անում։ Արայիկ Հարությունյանի ղեկավարած գերատեսչությունը մեկ այլ ցնցում էլ էր սպասվում։ Հայագիտական առարկաները բուհերում ոչ պարտադիր դարձնելու մտադրությունը ամպրոպի ազդեցություն ունեցավ։ Կրթության գիտության նախարարին ոչ պատիվ բերող լեքսիկոնով ու բառապաշարով փողոցային պատանու բառապաշարով գրած հայտարարություններ բարերկային, որ հիմա կամաչեմ ես եթերում այդ բառերը օգտագործեմ։ Ոչ Հայաստանցի դաշնակցականներին, նրանց ղեկավարությանը, որպեսի տեր կանգնեն իրենց կուսակցությանը, որովհետև այն անդաստիարակ պահվածքը, որ դրսևորում է դաշնակցությունը, պատիվ չի բերում մեր ամենահին կուսակցություններից մեկին։ Փորձությանը նախարար Արայիկ Հարությունյանը դիմացավ, փոխարենը թույլ գտնվեց նրա տեղակալը, ձերբակալվելով կաշառք ստանալու կասկածանքով։ Այդ օրը մեկ այլ քամի էլ բարձրացավ քաղաքական դաշտում, մեղադրանք առաջադրվեց երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին։ Թվում էր, թե տեղեկությունը փոթորիկ է խոստանում, բայց հասարակությունն ավելի բուրըն արձագանքեց Լորեցյանի ձերբակալությանը։ Տարեվերջին եղանակային կտրուկ փոփոխություն եղավ նաև Լուսավոր Հայաստանում, քիչ էր մնում խավարեր Դավիթ Խաժակյանի աստղը։ Մարուկյանն ասաց, մտածում են նրան հետ կանչել Երևանի ավականիից, բայց տարեվերջյան արշալույսները Լուսավոր Հայաստանում բարեբախտաբար խաղաղ բացվեցին և լույսի աստղը կրկին լուսավորեց Երևանի ավականին։
Թե ինչ քաղաքական փոթորիկներ են սպասվում 2020-ին Հայաստանում, սա արդեն կանխատեսումների ոլորտից է։ Հուսանք կսահմանափակվենք ուժեղ, բայց ոչ ավերիչ ու կարճատև քամիներով։ Հաճախ համացանցում հանդիպում ենք տեսանյութերի, որտեղ ներկայացվում են տարբեր երկրներում վարորդների մասնակցությամբ զվարճալի իրավիճակներ։ Տեսանյութի հերոսների համար գուցե իսկապես անհաջող և տհաճ իրավիճակներ են, բայց օգտատերերիս դրանք բավականին ծիծաղելի են թվում։ Պարզվում է, մեր հայ վարորդները ևս հաճախ են զավեշտալի իրավիճակներում հայտնվում, իսկ շատերի հնարամտությունն ուղղակի զարմացնում է։ Հայաստանի ոստիկանության պետին կից հասարակական խորհրդի անդամ Սերգեյ Ղահրամանյանը Հայաստանի հանրային ռադիոյի հետ զրույցում զավեշտալի օրինակներ է հիշել Հայաստանի ճանապարհներին հայ վարորդների մասնակցությամբ 2019-ի ողջ ընթացքում։ Շատ դեպքեր են եղել ամբողջ տարվա ընթացքում, բոլորը ասել միանգամից բարդ կլինի, բայց փորձեմ վերհիշել։ Դրանցից մեկը օրեր առաջ համացանցում տեղադրվեց ռուսական արտադրության մեքենայի գլխավերևում, ոչխարներ էին տեղափոխում, այսպես ասեմ, բեռների տեղափոխման կանոններով է դա կարգավորվում, նաև հատուկ կա կենդանիների տեղափոխման համար կանոններ, եւ այս դեպքում բացի այն, որ այդ կանոնները խախտել են, նաև կենդանիների համար կարծում եմ շատ բարդ իրավիճակ է ստեղծվել։ Բնականաբար, որովհետեւ մանավանդ այս եղանակին եւ այս պայմաններում նաև տեսանյութը տեղադրվել, որտեղ որ մեքենայի համանիշերից մի քանիսը տերևը ճակերտավոր պատահաբար փակել էր եւ այդպես երթևեկում էր մեքենայի վարորդը, բայց այնուհետեւ տեղեկացեցին, որ ճանապարհային ոստիկանությունը արձանագրություն է կազմել համապատասխան եւ դուգանք է կիրառվել այդ վարորդի նկատմամբ։ Համաները փակելու սեզոնային, այսպես ասեմ, լուծումներ կան՝ ձմռանը ձյուն, աշնանը գարնանը տերև, ամռանը խաղողի վազ, այդ հումորային նկար կար, բայց դիսկերը եւ այցեքարտերը, դրանք անկախ բոլոր եղանակներից իրենք միշտ կիրառության մեջ են։ Նաև մեկ տողով արձանագրենք Opel Magnish-ի, հատկապես Opel Vectra կամ Astra Magnish-ի մեքենաների դերն ու վարկագից երթևեկության մեջ, որ տպավորությունը այնպես է, որ նախին կամ ներկա օլիգարխներ են շրջում, որտեղ իրենք անում են երթևեկության մեջ ամենավատ եւ ամենավտանգավոր խախտումները։ Նաև Նիվաների այդ դասակարգում կա խորթային ժամանակներից մնացած, այո, սպիտակ Նիվաների, հետաքրքրական է, որ 40 տարվա ընթացքում Նիվաներում որովհետեւ փոփոխություն տեղի ունեցել եւ 2020 թվականին նախատեսում անվտանգության բարձիկները կարծես թե որ պետք է ներդրվի։ Այնուամենայնիվ Նիվաներն են, որ մայթերով են առավել շատ երթևեկում, աստիճաններով են երթևեկում, հետիոտնի անվտանգությանն են մեծապես սպառնում, որոշ դեպքերում համապատասխան վարչարություն տեղի ունենում, բայց վարորդի հոգեբանության մեջ, գիտակցության մեջ որովհետև լուրջ ձեռքբերում չլինում, իրենք համոզված են, որ իրենց արարքը շատ ճիշտ է, շատ տեղին է, շատ հայրենասիրական է, եւ միայն այդպես կարելի է հաղթել թշնամուն։ Ասել թե մենք հայրս չենք կարող օրենքը պահպանել, դա անազնիվ սուտ է, որտեղ մենք գնում ենք այլ երկրներ եւ կողնորոշվում ենք, հասկանում ենք, գիտակցում ենք, միանգամից այդ բոլոր համակարգերը գործում է եւ որոշում ենք, որ պետք է խախտումներ չանել, որպես հետիոտ, որպես ուղևոր, որպես վարորդ, այնտեղ ամրագոտի են իրարում, բայց երբ գալիս ենք Հայաստան, մենք մոռանում ենք այդ բոլոր երևույթները, հետևաբար մենք կարող ենք պահպանել կանոնները։ Պարզապես չգիտեմ ինչի, մեր երկրում դա արհամարում ենք, դրանով իսկ ցածր դասելով մեր երկրի օրենքները, սահմանադրությունը, սահմանադրականությունը, պետականությունը։ Եվ մի քանի ուշագրավ ու արտառոց նորություն տարվա միջազգային լրահոսից։ Ամերիկյան Կոլորադո նահանգում դեկտեմբերի 25-ին սպիտակ մորուքով տղամարդը բանկ է թալանել։ 65-ամյա հանցագործը Կոլորադո Սփրինգս քաղաքի Ակադեմի բանկից զենքի կիրառման սպառնալիքով դուրս է բերել կանխի գումարը և այն, գուշակեք, շախ տվել փողոցում անցորդներին մաղթելով երջանիկ սուրբ ծնունդ։ Որոշ անցորդներ տրվել են անսպասելի հարստանալու գայթակղությանը, հավաքելով դոլարներն ու արագ հեռանալով, մյուսները գողոնը վերադարձրել են բանկ։ Տարօրինակ հանցագործը գումարը փողոցում թափելուց հետո շտապել է մոտակա սրճարան, սուրճ պատվիրել և սպասել ոստիկաններին։ Բրիտանական մայրաքաղաքում տոներն անցկացնող գարաժրասերներին այս տարի անակնկալ է սպասվում։ Լոնդոնում օրերս բացվել է հյուրանոց, որի պատերը գարաժրից են պատրաստված։ Պատերը խմել իհարկե չի ստացվի, բայց լիզել դրանք կարելի է անսահմանափակ, քանի որ անսովոր շինությունը բարձրացնելու համար գարաժուրը սառույցի են վերածել։
Հեղուկ գարեջուր նախընտրողներին ոգելից ըմպելիքը կմատուցեն նաև շշերով։ Այսպես ասած, սարցե գարեջրայի ջևանատանը, իհարկե կա նաև մրսելու հավանականություն։ Ուստի հյուրերին տրամադրվում է տաք հագուստ, շարֆեր, ձեռնոցներ և գլխարկներ։ Եվս մեկ լուր, բրիտանական Ջերսի կղզում նույնպես զբոսաշրջիկներին զարմացնելու հնարքների են դիմել։ Գյուղական հանգիստը տոնական ու էկոլոգիական մաքուր կաթ մածունը նախընտրողներին այստեղ կդիմավորեն տոնական հանդերձանքով կովերը։ Ամանորին ընդառաջ խոշոր եղջերավորներին հակցրել են կանաչ կարմիրի համադրությամբ տոնական բլուզներ։ Ինչպես է դա ազդել կովերի կաթնատվության կամ գոնե տրամադրության վրա, չի հաղորդվում իհարկե։ This is Voice of Armenia from Los Angeles. Եթերում Հայաստանի ձայնն է Los Angeles-ից. Երևանն է խոսում։ Կրկին բարի տոնական երեկո հարգելի ռադիոլսողներ։ Հայաստանի ձայնը Լոս Անջելեսից շարունակում է դեկտեմբերի 31-ի աշխատանքը, խոսափողի մոտ էլ ձեզ համար շարունակում է աշխատել Բարեղամ Ղուկասյանը։ Առաջարկում եմ նախ ծանոթանալ եթերաժամի մյուս հատվածում տեղ գտած ամանորի այսօրվա համար պատրաստված թեմաներին։ Աղ, օճար, դանակ, թթու, կծու ուտելիքներ և ոչ միայն, ինչ չի կարելի նվիրել ամանորին, ինչ են հուշում հայկական ավանդույթներն ու ինչ են խորուրդ տալիս էքստրասենսները։ Խմիչք, որը հավասարակշռություն է նյութական և հոգևոր աշխարհների միջև, գինեգործը զգուշացնում է կենացները միայն գինիով, թորնիկ և խաղաղություն, ինչպես են պատրաստվում նոր տարուն մեր համակաղակացիները և ինչ են սպասում 2020 թվականից։ Այս ամենի մասին այժմ առավել մանրամասն։ Դե ինչ, Հայաստանում տոնական երուզեր է։ Մեր հայրենակիցները պատրաստվում են տոնական օրերին։ Մի մասը մեծ հույսեր է կապում նոր տարվա գալու հետ։ Մի մասն անհամբեր սպասում է ծանրաբեռնված աշխատանքային օրերից հետո մի քանի օր հանգստանալուն։ Սպասելիքներն ու ամանորյա նախապատրաստական աշխատանքներն այսքանով չեն սահմանափակվում։ Ինչ տրամադրություն ունեն մեր համակաղակացիները և ինչպես են պատրաստվում դիմավորել ամանորը։ Լսենք։ Նոր տարին պասուս տոլմա պարտադիր, ընդ թփով տոլմա, մնացած փախստրավենիքներ, նոր տարվա հյուրեր ընդունել եմ սիրում։ Բնականաբար տոնածար, երբեմն լինում է նաև եղևնու ճյուղ, պատին ավանդական հայկական տոլմա։ Տոնածառը զարդարում, ցենց ուրախությամբ, կարևորը երջանիկ մարդ լինի այդ օրը, ու ընդհանրապես մարդ երջանիկ լինի, կապ չունի սեղանին ինչա դրած։ Կախված տրամադրությունից, ոչ մի դոգմատիկ բան չկա այդտեղ, եթե ուզում ենք անում ենք, չենք ուզում չենք անում։ Վաղոք սա, բա ինչ օր։ Ինչ որ սիրով ես անում, դա հոգս չի կարելի լինի իմ կարծիքով։ Նոր տարին դա մենակամսի 31-ին պետք է արվի, ինչպես արևմուտքում։ Նոր տարի շնորհ լինի, կապուտ երկնքին առանձնապես մեր սահմանի սարդաններին, դրանց ողջունում են, լավ հայրենիքը պաշտպանեն և լավ հետ դառնան իրանց բնակարանները։ Ծախսն իհարկե ծախս, հոգսը հոգս, սակայն յուրաքանչյուրս մեր հոգու խորքում սպասում ենք հրաշալի իրադարձությունների և ինչ որտեղ հավատում հրաշքների։ Չէ՞ որ ամանորը ինքնին նույնացնում ենք հրաշքների և հեքիաթային կերպարների հետ։ Գուցե սա է պատճառը, որ արդեն հասուն տարիքում շատերը չեն ցանկանում հրաժարվել մանկուց մնացած սովորությունից, օրինակ ձմեր պապիկին նամակ գրելուց կամ նվերներ սպասելուց։ Նամակ չեն գրել, կարծում ենք ձմեր պապիկը ավելի լավ գիտի ինչ ամես պետք ու հուսանք կբերի։ Թորնիկ, երկրորդն է հաղաղություն ունի։ Ես ամեն տարի գրում եմ, բայց ոչ մի անգամ չի եղել, չի կատարվել, նեղացել է ինձանից։ Խաղաղությունը առաջինը մեր երկրի համար կարևորը, առողջություն բոլորին, լավ տարի լինի։ Դե միշտ էլ հրաշքների է սպասում ու 2020-ն էլ չի տարբերվում ու հետո ասում են 2020 թվականին երազանքները կատարվում են ու հուսանք, որ բոլոր երազանքները կկատարվեն, գաղտնի երազանքները եւ ակնհայտ։ Հանակին տղաները դու գնան ծառայեն, հայրենիքին պարկը տան ու վերադառնան ու ծնողները չլացեն։
Այդ ամենակարևորը։ Ինձ ձեր պապիկի գաղտնիքն է դա։ Ես միշտ հավատացել խնդրել եմ ձեր պապիկին, բայց կոնկրետ հենց նամակ չեմ հիշում, որ գրել եմ։ Փոքր տարիքում երևի շատ։ Նախատոնական օրերին գրեթե բոլորի սողեղում նույն միտքն է ի դեպ. Ինչ նվիրել հարազատներին եւ մտերիմներին։ Ցանկություն կա ընտրելու ոչ միայն օրիգինալ, այլև օգտակար նվերներ։ Սակայն տոնական նվեր ընտրելիս շատերը զուգահեռաբար մտածում են նաև, թե ինչ չի կարելի նվիրել ամանորին։ Համաձայնեք, որ անհաջող ընտրված նվերը կարող է փչացնել տոնական տրամադրությունը։ Եվ այսպես, ինչ չարժե նվիրել ամանորին։ Շատերիդ համար գուցե տարօրինակ հնչող հարցի պատասխանի փնտրտուքով նախ պատմական աղբյուրներից ենք փորձում օգտվել։ Կային օրինակ մթերքներ, որոնք ոչ թե նվիրել, այլ միմյանց անգամ փոխանցել չէր կարելի առանց համապատասխան արարողակարգի։ Իդեպ հետաքրքիր է, թե հնում այս հարցում ինչպես էին կողմնորոշվում մեր նախնիները։ Ազգագրագետ Հրանուշ Խառատյանին լսենք։ Հատուկ նվերների համակարգ այդպես կարգավորված չկար, թե ինչ նվիրել։ Կարևոր էր նոր տարուն իր արտալ առատություն բերող խորհրդանիշեր, այդ խորհրդանիշերը պարունակող մթերք, հիմնականում դրանք կարող էին լինել ընդդեղներ, շնկույզ, մեղր, հատուկ այլ առարկայական նվերներ չկային։ Այդ օրերին ընդհանրապես խուսափում են կծու, թթու, ծուր, այն երևույթները, գործիքները, մթերքը, որոնք իրենց մեջ իբրև թե վնասաբեր կամ համայական վնասաբեր էին, բաղադրիչներ էին պարունակում։ Օրինակ, աղը մեկը մյուսից որ խնդրում է, կամ օճը խնդրում է, սովորաբար որևէ բանով իբրև կոմպենսացում կամ փոխհատուցում է, իբրև թե դա գնվել է, ոչ թե տրվել է, նվեր է ստացվել, որտեղ գնելու դեպքում ենթադրվում է, որ այդ համայական բովանդակությունը չի տարածվի ստացողի վրա։ Կարող էին մի փոքր բան թողնել, կոպեկ թողնել կամ որևէ իրով փոխանակել։ Այդ կարգի առարկան, այդ կարգի մթերքներ սովորաբար նվեր չէին տրվում, ոչ նոր տարուն, ոչ առօրյայում։ Ըստ ազգագրագետի, նվեր հասկացությունն ավելի ուշ 20-րդ դարում ի հայտ եկած երևույթ է։ Հին հայկական ավանդույթում առավել ընդունված էր ընտանիքների եւ ոչ թե ընտանիքի անդամների կամ էլ անհատների հետ նվերներ փոխանակելը։ Տոները, ինչպես ասում է Խառատյանն, անհատական նվերների պարտադրանք չունեին։ Խնամիներին էին պարտադիր նվերներ ուղարկում։ Դա կարող էր լինել խաշած հավ, թխվածք, չերեղեն եւ այն ամենն, ինչ դրվում էր տոնական սեղանին։ Ինչ չնվիրել ամանորին։ Այնինչ այսօր դուք ոչ մի դեպքում չեիք նվիրի ամանորին, ժամանակին հայերը միմյանց նվիրում էին մեծ սիրով՝ կոմպոտ ու կենթանի հավ։ Հատկապես սասունցիների մեջ տարածված տոնական ավանդույթին Սասուն ազգագրական երգի պարի համույթի գեղարվեստական ղեկավար Անդրանիկ Մանուկյանն է ծանոթացնում։ Երկրի ժողովրդից, որ ես տեսել եմ մեր մեծերին, որ ընդեղ ընդունված էր նոր տարվան, որ մեկը մյուսի տաններ գնում, սովորույթ կար, ոնց որ այսօր մենք բամբաներ կայինք վերցնում կամ խմիչք, իսկ այն վաղ սասունցիների բամբաներ կան, հավներ, կենթանի հավը, մեկ էլ կամպոտը, պահածո։ Նույն այսօր կարող եմ ասեմ, որ ասում ենք զարգացել են քաղաքակիրթ եւ այլեւալ, տանում են այդ սոկերը կամ ասենք քաղցրավենիք։ Էրգրից գաղթած ու Թալինի տարածաշրջանի ներքին բազմաբերդ գյուղում բնակություն հաստատած սասունցիների շրջանում արգելված նվերներից է հատկապես օճառը։ Ավանդույթը խստորեն պահպանվում է նաև մեր օրերում, ասում են ցավ է բերում։ Անդրանիկ Մանուկյանն է շեշտում։ Նվեր հասկացությունը սասունցիների մեջ ընդհանրապես նոր երևույթ է։ Հնում սասունցիները միմյանց նվերներ չէին տալիս, պարզապես օգնում էին նրանով, ինչի պակասը կար ընտանիքում։ Սասունցիների մոտ, անկեղծ ասած, այդ նվեր հասկացողությունը չի եղել։ Ավելի շատ եղել է մարդկային մոտեցման ջերմության խնդիրը, իսկ ընտանյական ծեսերի արարողությունների ժամանակ իրենք ոչ թե հիմնականում դա նվեր էին համարում, ավելի շատ համարում էին, որ իրենց բարեկամը, իրենց գյուղացին, իրենց երկրացին ինչ-որ խնդիրներ ունեի, իրենք որպես օգնություն էին դա ցուցաբերում։ Նկատենք, որ չափազանց տհաճ է, երբ ինչ-որ բան են նվիրում, համարժեք նվեր ստանալու ակնկալիքով։ Նման նվերներ ընդհանրապես պես մի արեք, սա մասնագետի հորդորն է։ Հոգեբան Անի Ապիտոնյանն ասում է, նվերն առաջին հերթին դիմացինին և սեփական անձին հաճույք պատճառելու համար է, գեղեցիկ արարքի արդյունքում բարձրանում է նաև ինքնագնահատականը։ Ընդհանրապես տոն օրերին, ծննդյան օրերին մարդիկ նվիրում են յուրահատուկ նվերներ, որը հետաքրքրություններին մարդու մոտ կլինի կամ ճաշակին, կամ թեկուզ ցանկանում է լսել է, որ հա ցանկանում է 4 նվեր ունենալ, իսկ ընդհանուր տոներին, որը տոն
կարևորվում է բոլորի մոտ, ավելի ստանդարտ նվերներ են ընտրում մարդիկ, որովհետև եւ բյուջեի տեսակետից է դա ավելի հարմար դիտարկում, եւ որ չի կարող յուրաքանչյուր ու մտնելուց մարդը կենտրոնանա թե ընտանիքին ինչ է հարկավոր։ Դե իսկ հարցին, թե ինչ չի կարելի նվիրել ամանորին, հոգեբանն արձագանքում է. «Այն ամենն, ինչը կարող է վիրավորել»։ Նվերների հանդեպ կանանց թուլությունը գալիս է անհիշելի ժամանակներից։ Այս հարցում գենդերային անհավասարության զոհ են դարձել հատկապես հայ տղամարդիկ։ Մեզ օրինակ կանանց մի ամբողջ միամսյակ է պարտադրվել, իսկ մենք ինքներս զրկված ենք անգամ օրացույցային մեկ հստակեցված տոնից։ Ինչևէ, հոգեբանն ասում է, որ սրա հիմքում նաև ազգային ավանդույթն է։ Աղջիկներին միշտ էլ երես են տվել նվերներով, համարելով, որ նրանք քնքուշ էակներ են։ Տղամարդուն նվեր տալը հնում այնքան էլ գեղեցիկ չի դիտվել, դա կանացիության ինչ-որ դրսևորում է ընկալվել։ Եվ այսպես, ինչ չի կարելի նվիրել մարդկանց։ Հարցի համատեքստում փորձենք նաև հասկանալ, թե ինչ է հուշում միջազգային փորձը։ Օրինակ, էքստրասենսների միջազգային հանրությունը տեսակետը չի պարտադրում, բայց զգուշացնում է. ամանորին չի կարելի հայելի նվիրել, դա դժբախտություն է բերում և տգեղության խորհրդանիշն է։ Ժամացույց նվիրելու դեպքում մարդուն մահ ու դժբախտություն եք նվիրում, սուր իրեր նվիրելու դեպքում նրանց վտանգի եք ենթարկում։ Հողաթափեր նվիրելն էլ միջազգային էքստրասենսները չեն ողջունում, ասում են մահ են կանչում։ Շարֆն ու սաթե վզնոցը բաժանում են խորհրդանշում, մարգարիտը արցունքների խորհրդանիշն է, իսկ այն մարդը, որը ձեզ սանր է նվիրում, ցանկանում է իմանալ ձեր բոլոր գաղտնիքները, էքստրասենսներն են ասում։ Նրանք նաև խորհուրդ են տալիս, եթե ցանկանում եք, որ ձեր սիրելին հարուստ լինի, նրան դրամապանակ նվիրեք, մինչ այդ մեջը թղթադրամ դնելով իհարկե։ Շարունակենք ամանորյա թեման։ Զուսպ սեղաններ ու գինի։ Ամանորը նորովի սկսելու բարեմաղթանքներ ասելու դրական տրամադրվածությամբ տարին սկսելու առիթ է, սակայն կարևոր է հիշել, որ կենացներ ասում են մի միայն գինու բաժակով։ Սա զգուշացնում է գինեգործ Ավագ Հարությունյանը։ Հայաստանի հանրային ռադիոյի հետ զրույցում նա առանձնահատուկ նրբանկատությամբ է խոսել գինու մասին։ Ինքը իր տեղով, իր ծնունդով արվեստ է։ Ինքը շատ գեղեցիկ է, ինքը շատ հարուստ է արտաքին դրսևորումներով, ինքը գրավիչ է, ինքը գայթակղիչ է։ Բարի մտքերն արթնանում են, երբ վերցնում եք գինով լի բաժակը, և սա պատահական չէ, գինին արյուն է ու մեծ խորհուրդ ունի։ Գինի խմում են պսակադրության ժամանակ, գինին հացով տրվում է հաղորդություն ստանալիս, գինին խմում են ամանորին։ Գինեգործը վստահեցնում է, հնում հայերը խմել են մի միայն գինի, և սա էլ պատահական չէ, Հայաստանը գինեգործության բնորանն է։ Եթե մի պահ մոռանանք վերջին 150 տարվա մեր պատմությունը, որովհետև վերջին 150 տարում մենք նման չենք մեզ, կրել ենք շատ մեծ ազդեցություն ռուսական 1828-ից հետո, և եթե մի պահ մոռանանք մի ևս 200 տարի դրանից առաջ կամ 300 տարի դրանից առաջ, որ սա ռեակցիոն իսլամի դիապետության տակ էինք, ապա դրանից ներքև մենք խմել ենք գինի, և միայն ու միայն գինի։ Ինչպես պատահեց, որ գինու բնորանում սկսեցին խմել օղի և կոնյակ։ Ամեն ինչ սկսվեց ցարական Ռուսաստանից, պատմում է գինեգործը։ Ցարական ռուսական տնտեսության զարգացման զուգընթաց օղու արտադրությունը, մշակույթը, այդ պլյուս կոնյակ շատ հզորացավ և մեծ բեր դրվեց Հայաստանի վրա, թե ցարական ժամանակներում, թե սովետական ժամանակներում, որտեղ Հայաստանը հայտնի էր օղու և կոնյակի երկիր, այդ պատճառներով ու փոխվեց մեր վերաբերմունքը սեղանի նկատմամբ և ընդհանրապես նոր տարվա խմիչքի հանդեպ։ Այսինքն մենք գնացինք դեպի օղ։ Եթե գնում ես օղի, գնում ես ավելի ծանր, խոզ, խոզի միս և բուդ, վերջապես գագաթնակետը ռուսական մշակույթի, ու այդպես ապրում ենք, բայց այդպեսին չենք եղել։ Առաջին գինին ստեղծեցին հայկական լեռնաշխարհում, բայց ինքը ավելի շատ ծիսական նշանակություն ուներ, որովհետև հայերը կամ նախահայերը կամ նախահնդեվրոպացիները կամ հնդեվրոպացիները, որոնք ապրել են այստեղ 7-10,000 տարի Քրիստոսից առաջ, իրենք ստեղծեցին գինին մեկ որպես պրոդուկտ և ստեղծեցին գինեկենտրոն փիլիսոփայությունը կամ ուսմունքը երկուս, այսինքն ամեն ինչի մեջտեղում դրեցին գինի։ Հետհանուսական Հայաստանում արդեն ինքը կապվեց սիրո պտղաբերության, մայրության, երբ որ մենք սկսեցինք խաղող աճեցնել, արժևորեցինք հողը, երբ որ սկսեցինք արժևորել հողը, մեր հանգուցյալների մարմինը հանձնեցինք հողին։ Առաջ մենք ապրում էինք որսով, և հանգուցյալների մարմինը թողնում էինք իր շնորհակալություն կենդանիների, և խնդիր առաջացավ կամրջի, Անդր Շիրիմյան, այս կյանքի և երկնքի, և երկրորդ դերակատարումը, որ վերապահվեց գինուն, դա այդ կամուրջն է։
Գինու ստացումն ի դեպ համեմատվում է մաքրվելու, լուսավորվելու հետ, այն հոգևոր մեծ խորհուրդ ունի։ Գինու առաջին կումը հոգևոր ընկալում ունի, և դա է պատճառը, որ երկրորդ կումը հնարավորինս հետաձգվում է, որպեսզի երկնքի հետ կապը երկար տևի, պատմում է Ավագ Հարությունյանը։ Եթե նյութական ընկալման տեսանկյունից ենք նայում, գինին առողջություն է, գինին հաճույք է, գինին թեթև է, որևէ լուրջ հետևանքներ, ազդեցություններ օղու կամ գարեջրի կամ կոնյակի հետ համատած չունի, գինին երկարացնում է կյանքը, գինին անվտանգություն է ապահովում սննդի հելուկների, որ դուք ընդունում եք գինի մեջ, շատ արագ մի քանի օրում մեռնում են բոլոր հիվանդացի միկրոօրգանիզմները, գինը վերքեր են մշակում, նյութական առումով սա է, այսինքն գինին մի տեսակ շատ հետաքրքիր հավասարակշռություն է հոգևոր և նյութական աշխարհի։ Եվ հիմա շանս է, որպիսի գոնե ինքդ քեզանից ջնջես վերջի 3-400 տարվա այս նեգատիվիզմը, այսօրվա Հայաստանը ծաղկում է գինեգործության առումով, մենք ունենք պատմական շատ մեծ շանս շատ արագ մոռանալու այս վերջին 400 տարին, 500 տարին։ Իսկ որ գինին է համարվում լավը, դեռ խորհրդային տարիներին Արարատ գինու կոնյակի արդյունաբերական միավորման համտեսի հանձնաժողովի անդամ 80-ամյա Վաղարշակ Դայանը ժամանակին շրջել է հանրապետության բոլոր շրջաններում, համտեսել տարբեր գինիներ, սակայն այսօր խմում է բացառապես իր պատրաստած մեղրի գինին։ Դա միայն իր ընտանիքի և իր տուն մտնող հյուրի համար է, այն առանձնահատուկ է, լսենք նրան։ Իմ սարկած մեղրի գինին եմ խմում, բուրմունքով, գույնով, տարբերվում եմ մյուս գինիների, կիսակ հաղցրել, նո կարելի ասել շաքարայնությունը մոտավորապես 7% է, իսկ հնդությունը 15-16% է կազմում, առանց որևիցե ավելնորդ նյութերի միացումների, ինքը իրեն մաքուր մեղրի խմորման միջոցով ստացված գինին է հանդիսանում։ Եթե մեղրի մեջ թթվայնությունը բարձր է, այդ դեպքում գինին կարելի ասել անվորակ է լինում, ժամանակի շուտ թթվում է, դրա համար մեղրի որակը նշանակ ունի, ինչպես խաղողի որակը, եթե խաղողը որակ ունենում, գինին շատ լավ լինում, և ալպյան մեղրն է հիմնականում որակով, իրեն մեջ գտնվող, ես կասայի հիմնականում Մենդելևի աղյուսակի մոտ 80%-ը գտնվում է մեղրի մեջ, որը օգտակար է օրգանիզմին։ Մեղրի գինի խմում եմ ընթրիկի ժամանակ մեկ բաժակ երևի, իսկ եթե մի քիչ ուզում եմ տրամադրությունս ավելի բարձրանա, երկու բաժակ։ Ամանորին ընդառաջ էլ գինեգործ Ավագ Հարությունյանն էլ զգուշացնում է, կենացներ ասում են միայն գինու բաժակով։ Նա մի նկատառում է անում նաև, որքան սեղանը ճոխ է, այնքան ներսը դատարկ է, թող 2020 թվականին լեցուն լինենք դրական զգացողություններով և թող սեղանները լինեն ավելի ներդաշնակ։ Եվ կրկին մի քանի լուր ամանորյա լրահոսից։ Եթե հաջորդ տարի որոշել եք փոխել ձեր բնակության վայրը, բայց չունեք հետաքրքիր գաղափարներ ու ֆինանսական միջոցներ, մեկնեք Նոր Զելանդիա։ 70-ամյա միլիարդատեր Կարլ Ռեյփենը $5.5 միլիոն արժողությամբ ամառանոց է գնել Նոր Զելանդիայի հյուսիսային կղզում և հայտարարություն տարածել համացանցում։ Կամավորներ է փնտրում, որոնք կհամաձայնեն ապրել իր շքեղ առանձնատանը։ Հայտարարության մեջ նշված է, որ հյուրերը կարող են ապրել Նոր Զելանդական այդ դրախտում անվճար, բայց պարտավոր են գեղեցիկ հագուստով ներկայանալ ընթրիքին, հյուրընկալ տանտիրոջ հետ դեսից դենից զրույցներ վարել։ Այս տարօրինակ քայլը ի դեպ զուտ կմահաճույքով չէ թելադրված։ Տարեց մարդու միայնության ճիճն է, գլխավոր հարստությունը մարդկային շփումն է։ Մեկ այլ միլիարդատեր, հանրահայտ Duty Free-ի հիմնադիր Chuck Finn-ին այս տարի հայտնվեց միջազգային մամուլի ուշադրության կենտրոնում իր համեստությամբ։ $7.5 միլիարդ կարողություն ունեցող 88-ամյա տղամարդը չունի ավտոմեքենա, վարձում է բնակարան, երթևեկում մետրոյով, թռչում է էկոնոմ դասով, շքեղ ռեստորանների փոխարեն գերադասում է հասարակ սրճարանները, բրենդային հագուստին մի քանի դոլարանոց շորերը։ Նրան իհարկե կարելի էր գծուց անվանել, բայց 30 տարվա ընթացքում նա բարեգործության համար ծախսել է ավելի քան $6 միլիարդ. Գումարը տվել է կրթությանը, առողջապահությանը, գիտությանը և նվիրաբերել ծերանոցներին Միացյալ Նահանգներում, Ավստրալիայում, Վիետնամում և այլ երկրներում։ Ընդ որում մեծահարուստը անտարբեր է ոչ միայն փողի, այլև փառքի նկատմամբ։ Բաժանելով իր միլիարդները, գերադասել է ստվերում մնալ, ինչը նրան հաջողվել է 10 ամյակներ շարունակ։
Duty Free-ի հիմնադիրն ամբողջ կյանքի ընթացքում ընդամենը 5 հարցազրույց է տվել։ Դրանցից մեկում նա պատմել է. «Ես համոզվեցի, որ ավելի մեծ հաճույք է ստանում, երբ տալիս ես, ոչ թե վերցնում»։ Օրերս աշխարհի ամենատարեց ամուսնական զույգը, 106 և 105-ամյա Ջոն և Շարլոթա Հենդերսոնները նշեցին ամուսնության 80-րդ տարեդարձը։ Հենդերսոնները Գինեսի ռեկորդների գրքում արդեն գրանցվել են որպես աշխարհի ամենատարեց ամուսիններ։ Նրանք ամուր առողջություն ունեն և կարծում են, որ երկարակեցության և երջանիկ ամուսնական կյանքի գաղտնիքը չափավորության և փոխադարձ սիրո մեջ է։ Աշխարհի քարտեզի վրա կա մի նոր պետություն՝ Վականդա։ Համենայն դեպս այդպես են կարծում աշխարհի առաջատար պետություններից մեկի՝ Միացյալ Նահանգների գյուղատնտեսության նախարարության աշխատակիցները։ Գերատեսչության աշխատակիցները այս երկիրը ճանաչել են որպես Վաշինգտոնի գործընկերը ազատ առևտրի ոլորտում։ Ավելի ուշ իհարկե պարզվել է, որ դա զուտ պատահականություն է։ Վականդա թագավորությունն ավելացրել են պետությունների ցանկում նախարարության աշխատակազմի հրապարակման ոչ ենթակա թեստավորման ժամանակ։ Նախարարության կայքում պատահաբար հայտնված փաստաթղթում երևում է, որ նահանգներն ու Վականդան իրականացրել են տարբեր տեսակի ապրանքների վաճառք, այդ թվում ավանակների և կովերի։ Իհարկե, ինչպես հայտնի է, Վականդան մտածածին աֆրիկյան պետություն է Marvel հանրահայտ կոմիքսից։ Հարգելի ռադիոլսողներ, տոնական եթերաժամի համար այսքանը։ Շնորհակալություն ենք հայտնում լրատվական հոսքերի մեջ մեր պատրաստած լրատվությունը նախընտրելու համար և խոստանում, որ նոր տեղեկատվական թողարկումներով կհանդիպենք արդեն գալիք 2020 թվականի հունվարյան առաջին օրերին։ Հայաստանի ձայնը Լոս Անջելեսից այս տարի ձեզ սիրով հասցրեցին Կարեն Ղազարյանը և Բարեղամ Ղոկասյանը։ Շնորհավոր ամանոր։